Քրեակատարողական հիմնարկը ուրեմն տեղյակ պահեց, որ ինքը անվտանգությունը ապահովելու հետ կապված խնդիր ունի։ Այսինքն իրանք պրոբլեմ ունեն, չեն կարողանում կամ մտավախություն ունեն, որ չեն կարողանա ապահովել իմ անվտանգությունը։ Ինձ առաջարկվեց, ասեց՝ արի 3 օրով մի հատ միջանկյալ լուծում գտնենք։ Մի հատ խցում դու մնաս այս 3 օրվա ընթացքում, մինչև մենք այդ որոշակի հարցերը, որոնք պարզաբանման կարիք ունեն, պարզաբանենք։ Ես համաձայնել եմ պայմանով, որ դա իմ ռեժիմի վրա չազդի։ Այսինքն իմ և քրեակատարողական հիմնարկի վարչակազմի միջև եղել է պայմանավորվածություն, որ ես այդ ընթացքում արտաքին աշխարհի հետ նորմալ կապի մեջ եմ մտնելու, խցից դուրս գալու, զանգելու, կապ հաստատելու հնարավորություն եմ ունենալու, բայց այդ քրեակատարողական հիմնարկը դրժել է այդ խոստումը, հիմա ես ուղղակի մեկուսացված եմ, առանց որ փաստացի իմ ռեժիմը խստացվել է։ Եվ ես կիրակի օրվանից, և ես երեկ դիմել եմ քրեակատարողական հիմնարկի վարչակազմին, պարզաբանում պահանջելով, թե չէ իմ անմտությունը։ Դու ուժ գործում, չի կարելի ասել։ Դե 3 հատ չի կարելի։ Մովսիսյան։ Այ Մովսիսյան։ Ինձ մեկուսացնում են։ Մենակ են պահում հիմա։ Հա, հա, լրիվ մենակ։ Ուրեմն ես էլ ասել եմ, դրանք կհամաձայնվեն մի պայմանով, եթե իմ։